սպասում եմ քննարկումը ելնում է, ելնում է, չէ, իրանք ինձ բաժին են։ Ձեր մասնակցությամբ է լինելու քննարկումը, թե ոչ։ Ես պնդում եմ, որ իմ Քիչ առաջ թաղապետը եկավ եւ ասաց բնակիչների հետ համաձայն է հանդիպել, բայց այն դեպքում, երբ որ դուք չմասնակցեք, քանի որ ասում է դուք եկել եք այստեղ շահադիտական նպատակներով։ Այդ երբ ա եղել։ Քիչ առաջ։ Վարչական շրջանի ղեկավարը, մի վայրկյան, վարչական, ուրեմն ասում է վարչական շրջանի ղեկավարը գլուխը պատին ա տվել, բոլորն էլ թաղապետարանի մասիվի լզել ա, որ առանց ինձ հանրային քննարկում կանի։ Հանրային քննարկումը տեղի է ունենալու ինձ հետ եւ այստեղից ես չեմ գնալու, կամ հանրային քննարկումը պիտի չիրականանա, կամ էլ ինքը չէ։ Դուք Նոր Նորքի բնակիչ եք, չէ՞։ Գլուխը պատին ա տվել, նորից եմ ասում, տղա չի ինքը, տղեն չի զանգում, հայհոյանք տալի հեռախոսով ու հետո փախնում։ Հայհոյանք չի, եթե, ուրեմն լսեք, եթե դա հայհոյանք չէ, ես հիմա գտնվում եմ Նոր Նորք վարչական շրջանի շենքում։ Երեկ ինքը, եթե դա հայհոյանք չի համարում, որ մտել է ընտանիք, իր այդ արտահայտությունն եմ կրկնում, եթե դա հայհոյանք չի, Տեր մարգարան, գիշերը ես գամ քո տան խրախճանքը ձայնագրեմ ու հրապարակեմ կայքերով։ Ու եթե մութը լինի գիշերով, այդ մոմը ես պահեմ ու այդ ձեր տան խրախճանքը ձայնագրեմ։ Պարոն Չախոյան, դուք գնում եք իրենց սադրանքին եւ համարժեք պատասխանը ստանում են։ Հա, բայց դուք հայհոյանք չի, հայհոյանք չի, ստանում են մի բան էլ ավել։ Վերահսկողական ֆունկցիա եք ձեր վերցրել ձեր վրա, եւ դուք, եթե չեմ սխալվում, հենց Նոր Նորքի բնակիչ եք, այսինքն դուք լիովին իրավունք ունեք եւ որպես բլոգեր եւ որպես տեղի բնակիչ մասնակցելու այստեղ հանրային քննարկումներին, Իհարկե։ որը իրականացվում է ինչի մասին։ Շենքի կառուցապատման։ Շենքի կառուցապատման։ Հա, դրա փուլն է նախ։ Բայց ձեզ փաստորեն սադրանքներ են ենթարկում, Այո, ամեն ինչ լուսաբանվել է, հուսամ հենց այդ կադրին էլ կա։ Իհարկե կա։ Ահա, շատ ավելի լավ բարի, ճիշտ ասում եք, ասում եք նորը իմանում եմ, որ ավելի լավ որ կադրերը ֆիքսվել է։ Հիմա ասեմ հետեւյալը։ Ըստ երևույթի, ես տվյալ դեպքում պետք է ճանաչվեմ տուժող, որովհետև հարձակումը ինձ վրա է տեղի ունեցել։ Նորից չեն անի, ինչպես Նայեք, հիմա տեսեք, ուշադրություն տեսեք, այս շատ կարևոր հանգամանք է, ինչա տեղի ունենում։ Կարևոր է, ժողովուրդ ջան, բոլորդ ուշադրություն դարձրեք։ Ոստիկանությունը իմ հետ խոսում, ասում արի կենտրոնական բաժին, ես որպես իմ պատկերացումով, ես տուժող եմ ճանաչվում, ով որ ինձ վրա հարձակվել է, բաժին չեն տանում, ոչ ոքին չեն ձերբակալում, ու վարչական շրջանի ղեկավարը ասում է, հանրային քննարկումը կկայանա առանց իրան, գլուխը պատին ա տվել։ Իրանք ծածկադպոց են անում, ոստիկանության միջոցով փորձում են այս ամեն ինչը բերման պիտի ենթարկվեն, բայց դուք եք բերման ձերբակալում են, թող ձերբակալեն։ Այո, այո։ Թաղապետի ազատ Բա եթե տանում են, ձերբակալեն, տանեն, բայց ի՞նչ է նշանակում, ինձ ձերբակալեն, տանեն ոստիկան, հանրային քննարկում ելնի, չկա տես բան։ Իրենք դուք ունեք պաշտպան, թե ոչ։ Ինչա, հա, ինչ։ Երեկվա դեպքերից հետո չէիք վախենում, որ նման բան կլինի։ Լավ, մի հատ հարց էլի, որ դուք այդ հարցը տասեք, չէիք վախենում, ինձ վրա մահափորձ են կատարել 3 հոգով շքամուտքի մոտ։ Դանակով եկել խփել են, բռնել եմ լավները, գլուխները բռնել եմ, ոստիկանության եմ հանձնել, իմ վրա տարբեր ձևի էլի մահափորձ է եղել կացինով, այսինքն այդքան ժամանակից հետո իմ մոտ բան չի փոխվել, չի վախեցել։ Երեկվա միջադեպից հետո էլի եկել եմ մստել, էլի չեմ վախենում, ու էլի այդ չկայացած թաղապետի սենյակի դեմն եմ, էլի չեմ վախենում, մի մաս էլի ասում եմ։